Պարոն Հակոբյան, եթե երևի գիտեք դուք, քաջատեղակեք, որ 16 թվականի բյուջեով մենք կուտակային իմաստով դրել ենք մոտ 26 միլիարդ դրամ, 17 թվականի համար 28 միլիարդ դրամ։ Գիտեք նաև, որ մասնավոր հատվածը ընդգրկված չի և դա հետաձգված էր մինչև 17 թվականի հուլիսի 1-ը։ Հիմա սա նշանակում է բյուջեի թիվը ընդամենը 2 միլիարդը, որ նորից պատրաստվում են հետաձգել, այսինքն մասնավոր հատվածը, ոնց որ նախկինում հետաձգվել էր, չի ներառվելու։ Խնդրում եմ կոնկրետ պատասխանեք ելնելով բյուջեի թվերից։ Եվ երկրորդ, չեք կարծում, որ այնուամենայնիվ այս թվերը, այս միլիարդները դնել բյուջեի մեջ, այս պահին նշանակում է վարել խիստ անարդյունավետ քաղաքականություն 40 տարի հետո, չիմանալով, թե ինչ ա սպասում։ Եվ խնդրեմ, տեղը ցույց տվեք օրենքում, թե որտեղ է գրած, որ երբ որ դրամը արժե զրկվի, ինչ ա լինելու այդ 40 տարի հետո այդ դրամների հետ, ինչ ա ստանալու մեր համակարգի մասնակիցը։ Խնդրեմ, շատ կոնկրետ պատասխանեք։ Դուք շատ հետ գնացեք ընդհանրապես, որովհետև ձեր արձադրումը այս օրենքին չի վերաբերվում։ Այդ ձեր արդյունքի պատասխանները մենք 3 տարի անընդհատ տվել ենք ու շարունակում ենք նորից տալ այդ պատասխանները, բայց մի հարց ես կպատասխանեմ ձեր հարցի, ենթատեքստերից մեկը կպատասխանեմ։ Կուտակային կենսաթոշակների ներգրավվածությունը հետևյալն է։ Առաջ անգամ շուկա մտնողները պարտադիր մասնակցում են, ովքեր որ շուկայում կային, մի մասը հետաձգված է ոչ պետական ոլորտը, մի մասը հետաձգված է մինչև այո հուլիսի 1-ը, մյուս մասը իրանց թիմումի համաձայն մասնակցում են։ Այս օրենքը, որ մենք քննարկում ենք, այս օրենքում մենք դրույթ ունենք, որտեղ ասում ենք, այն քաղաքացիները, ովքեր որ ուզում են իրանց կամքով ինքնակամ ավելին մասնակցել կուտակային վճարումներին ոչ պետության հաշվին, ապա դրան կարող են մասնակցել։ Եվ վերջապես երրորդ հարցը, շատ կարևոր հարցը, մենք պետք է կարողանանք կենսաթոշակ վճարել նորմալ թե ոչ։ Դուք ասում եք, այսօր ծախսվող գումարները պակասում են։ Այո, այսօր կպակասեն, վաղը կավելանան։ Երբ որ 18 տարի հետո մենք մտնենք ցիկլի մեջ, այս դեպքում ծեր արժը դուրս կգա։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ սոցիալական ոլորտում ցանկացած ռեֆորմ մի 20 տարի աշխիտակ ունեցեք ժամանակի առումով։ Ցանկացած ռեֆորմ, բացի միանվագ գումարից, որը որ վճարում ենք։ Բա ինչ եք ուզում, մենք կենսաթոշակի հարցը պետք է լուծենք, թե ոչ մի անգամ մեր երկրի համար։ Մենք ուրիշ սխեմա չունենք և ընտրել ենք այս սխեման։ Միքայել Մելքումյան, խնդրեմ։ Պարոն Հակոբյան, դուք ստեղ հայրենասիրական բոցաշունչ կոչեր եք անում, ես ձեզ կոնկրետ ասում եմ, պատասխանեք, 2 միլիարդ է, 26-ը դարելա 28, մասնավորը մտնելու է դրա մեջ, թե չէ, ասում եմ հա, թե չէ, ինչ եք բոցաշունչ ելույթներով կուրս ծեծելով, հստակ բաներ խոսեք, շատ հստակ ասեք, 17 թվական հուլիսի 1-ից մասնավոր հատվածը մտնելու է, թե չէ։ Եթե մտնելու է, ասեք, եթե չէ, մենք դեմ ենք դրան, որ դա լինի, բայց դուք ասեք, 18 տարի հետո ինչ եք խոսում, 18 տարի հետո ռեֆորմը արդյունք կտա, ինչի մասին եք խոսում, ինչ 18 տարի։ Պարոն Մելքունյան, կուրս ծեծողը ես չեմ հստակ, դա բոլորը տեսնում են, առաջինը։ Երկրորդը, ես ձեր հարցին պատասխանեցի, հիմա շատ պարզ կպատասխանեմ, որ դուք հասկանաք։ Ես ասացի, որ առաջի անգամ շուկա, երբ որ շուկա մտնողները պարտադիր մասնակցում են, այդ 2 միլիարդը, որ ավելացել է, այդ 2 միլիարդը ավելացել է առաջ անգամ շուկա մտնողների հաշվին և աշխատավարձների գումարների աճի հաշվին, ուրիշ բանի հաշվին չի ավելացել։ Իսկ ինչ գալիս է, ինչ հարցի արդեն մասնավոր ոլորտ ամբողջությամբ մտցնելու, ժամանակը կգա քննարկենք, դրա ժամանակը չի լրացել։ Ինչպես դա ձեր գործնա, ոնց են տնելու, հիմա ոնց են տնում 28 միլիարդը։ Դա ձեր գործը չի, կգա ժամանակ, կլինի կառավարություն, որոշում կկայացվի։